Դերասանուհի Էմմա Սապունջյանը տևական ժամանակ է ակտիվ գործունեություն է ծավալում նկարահանվելով հեռուստանախագծերում և տարբեր սիտքոմերում։ Նախորդ տարի երկար քննարկվեց նաև դերասանուհու անձնական կյանքը։ Էմման նախ Ինստագրամյան իր էջում հայտնել էր սիրելի ունենալու մասին, ապա հեռացրել սիրելիի հետ լուսանկարն ու նշել, որ բաժանվել է։ Տևական ժամանակ է, ինչ Էմման անձնական կյանքի մասին չէր խոսում, սակայն ամեն բան կարծես կրկին փոխվել է։ Օրեր առաջ դերասանուհին մի տղայի հետ լուսանկար է հրապարակել, դրանից հետո նաև ցույց տվելի ստացած ծաղիկները։ Էմման սակայն չի հայտնում, թե ով է նոր սիրելին։ Star News-ը ձեզ է ներկայացնում դերասանուհու վերջին հրապարակումները, նաև մի քանի այլ տեսանյութ նրա մասնակցությամբ։ Մեր հյուրանոցի երկրորդ հարկում բացահայտել ենք սենց հիասքանչ մի հատ հատված։ Այստեղ կա նույնիսկ կալյան զոնա ու հենց հիմա մեր կալյանշիկը Շիշամենը պատրաստում է մեզ համար կալյան։ Hi, hi. Then will you look at me? Fi, fi. Chai evoy. Fi, $1. Adin. Չենք ժվան, եկեք ժվան դոնա։ Շատ ագրեսիվ կալյանշիկ ունենք։ Գործը տարա, մի շեղվի։ I kiss bon. We are doing Hopari tabak. Yeah. Yet only Hopari ganzer. Երկու Hopar-ների բախումը։ Դե լավ, արագացրա, շատ պետք է սպասեմ։ Շիշա, bye. Hey fam. Ay. Չոր տարօրինակ կասկ են էս եգիպտացիները։ Չեմ հասկանում։ Եկել ենք այլ են սարկելու, իհարկե գիտեք, ինչ տաբակներով։ Այս գեղեցկա դեմ աղջնակի համար մենք հիմա կպատրաստենք կալյան։ Իսկ ինչ համենք վայելելու։ Մենք կվայել ենք չերի կոլա։ Տեղափոխվել ենք Sunrise-ի Crystal Bay հյուրանոցը, այստեղ մենք արդեն անցած տարի եղել ենք, ապրել ենք, դրա համար այստեղ ամեն ինչ մեզ շատ ծանոթ ու հոգեհարազատ։ Այս մեր սենյակը և գեղեցիկ պատշգամբ իհարկե։ Տադամ, այս սենց սիրուն տեղ ենք եկել։ Դեպ մենք հաղթել ենք այս կյանքը, որովհետև մեր համարը շատ մոտ է եւ ռեսեպշնին, եւ ռեստորաններին, եւ լողավազանին, ինչպես տեսնում եք։ Մեզ մոտ դեպքերը շատ արագ են զարգանում, հենց նոր մեզ բերեցին հյուրասիրություն եւ գուշակել են ինձ աշակը ու բերել են ռոզե։ Пирамиды, пирамиды, это армянские. Просто у нас страна маленькая, решили у вас оставить. Армения это офис. В Армении есть море, знаешь? Просто воды нету. Не армяне. Ной это христианская религия. Ной, он такой на корабле, ковчег. Вот он армянин. Все из Армении? Да, все. Ты тоже армянин, ты не в курсе. Честно, брат. Ну все, придумали. Yes, France молум молор велен. Молум молор велен. Кто нам интернет из? Я тут тесла кусуна варза танкет. Ватена, вон интернет, что нам не есть. It's kind of...
Գողոքում գտել եմ, սաղին գտել եմ։ Հերթով սաղին ամեն մեկի մի խանգից հավաքելով վերել հասցրել եմ ստեղ։ Օվա Մարինկան դուրս ծեծում է, ինձ թվում է Մարինկան։ Ու երկուսով ընդհանրապես հավես չունենք դուրը բացելու։ Արի չինգաչուն քաղանք տենակով գրվանք բացում։ Արի։ Քանիսից։ Օվա։ Ես եմ արա։ Երեքի։ Արեք։ Երեքի։ Արեք։ Մեկ 0։ Դիա, կամաց ես խաղում, դաղալի մեկը։ 3-0 գնան բաց։ Էկա։ Պոկիր, հասար քո ուզածին, որ իստխլում։ Մերկերն ամ մի կողանում։ Պախամ շատ ուզածին։ Երկի, չի գուլ։ Երկի, մի հատել։ Երկի լսեմ։ Մի հատել։ Շատ լավ, շատ լավ, մոտավոր քեզ տենում ենք, էս, ահա։ Համալյա տենում ենք քեզ։ Երևում ա։ Հա, էդի չէ, չէ, չի երևում, լավ ա։ Ինչ որ ռիտուալ ա ճոգում ես, ինձ բանը կան, պատրաստում ենք մեր զոհին, որպեսի զոհաբերեցին։ Տվերանդս խնձոր կտրեք ու կմցրեք դուխովկեն։ Չէ, դեստե դուխովկա բան չունենք, մեր մոտ ինձ ավելի փոքր։ Արի, հիացս Մեր մոտ ժանադարկ ռեժիմն ա։ Եկեք այս վերջի կադրերն է, այս անձրևը պրծնի, նկարենք։ Նայք ոնց ենք նայում մեր դերասանուհուն, հանկարծակի չվինք։ Հա, այս վերջը հասցրիք վեք, ալի՞ք է զոնտիկը։ Հա, չեմ նկարել է։ Այս ապստանով կեմ աչի նկարենք, որ դու ես լույսը պահել ես այս ժայռին, այս ժայռը հետո գալիս ես լույսը։